Հնարավոր չէ համաձայնվել մի քաղաքական խմբակի մոտեցումների, քայլերի հետ, որը հետևողականորեն կոչ է անում, քարոզում է պատմական հիշողությունից հրաժարում, հարևանների բարյացակամությունը շահելու համար իրենց կողմից կարված զգեստներին հարմարվելու այսպես մարդահաճո մոտեցում։ Այդ իրական Հայաստան այսպես կոչված կոնցեպտը հենց դրա մասին է։ Մենք հարմարվենք մեր թշնամիների սպասումներին, որպեսզի նրանք դադարեն լինել մեզ համար թշնամիներ։ Սա ուղղակի անհեռանկարային, անհեռատես քաղաքականություն է։ Սեփական իշխանությունը երկարաձգելու դատապարտելի փորձ։ Ընդամենը այսքանը։ Ցանկություն կա ունենալ կառավարելի, ձեռնասուն եկեղեցականներ, որոնք պետք է սպասարկեն հոգևոր ոլորտում իր հետաքրքրությունները և իր շահերը։ Քանի ես այս ասպարեզում կամ, քանի դեռ կաթողիկոսը Գարեգին երկրորդն է, այդպիսի մոտեցում չի լինելու։ Հավասար կացությունը սրբազանի կարգալուծանների է կաթողիկոսի։ Դա կաթողիկոսի իրավասություններին է վերաբերում, ես այդ հարցին չեմ կարող պատրաստել։